Բարևձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի նախագահի այցը Գերմանիա։ Հայաստանի մեջ կորոնավիրուսով վարակվածներու թիվը հասել է 64-ի։ Ասկերանն ունի նոր քաղաքապետ։ Ջավախքի դպրոցներու վերանորոգման աշխատանքներու մրցույթները հայտարարել են։ Գրոհայինները 7 անգամ հրետագոծել են Իդլիբիա բարձրագանացված կոդին։ Բոմբեյոն նախազգուշացուցել է Իրաքին։ Այսօր հանրային աշխատանքի համաշխարհային օրն է։ Պահպանելով COVID-19-ի տարածման վերաբերող նախազգուշացական ցուցումները Արեմտյան Հայաստանի պատվիրակությունը նախագահ Արմենա Գաբրամյանի եւ ազգային ժողովի պատգամավոր Սիմոն Դարոնյանի գլխավորությամբ գրցան ուղևորվել Ֆրանկֆուրտ, Գերմանիա նախքան սահմաններուն փակումը։ Պատվիրակության ընդունելը Սուրիայեն եկած հայերու հզոր համայնքը։ Անոնք ցանկություն հայտնել են հանդիպելու նախագահ Արմենա Գաբրամյանի հետ, որը հայտնի է սուրյոհայ եւ քրիսոնյա բնակչության պաշտպանության գործին իր նվիրվածությամբ։ Մոտ 100 անդամ է փակացած գիտաժողովը դևեց ավելի քան 6 ժամ։ Անթույլ դվավ ներկայացնելու Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի ձևավորման պատմությունը ու անոր ձախման հետ կապված Արցախյան պատերազմը։ Արմենա Գաբրամյանը խոսեցավ նաեւ Կառավարության եւ Արեմտյան Հայաստանի խորհրդարանի ձևավորման մասին։ Հանդիպման ընթացքին ընդգծվեցավ նաև Արեմտյան Հայաստանի հայ կամավորներու նվիրվածությունը սուրյոհայ բնակչության պաշտպանության եւ Համիշտիի մեջ ռազմական ակադեմիայի ստեղծման գործին։ Խոսվեցավ սուրյո մեջ մեծ թիվով հայրու մասին տարբեր հավատքե եւ հասարակական տարբեր օղակները, ընդգծելով սուրյոհայրու վիճակրական դվյալներու գեղծումը, տարածված որոշակի խումբերու կամ քաղաքական շրջանակներու կողմէ, որոնք կցանկանան սահմանափակել այդ թիվը։ Ստույգ տվյալները հնարավորություն տվին քննարկելու Հայաստանի Հանրապետություն աբավինած սուրյոհայերու վիճակը, որոնց անունները հայերեն չեն հնչեր, եւ անոնց ընդունման վերաբերյալ կանոնաթրական պայմաններուն հարցը։ Հանդիպման ավարտին ներկաներ Արեմտյան Հայաստանի ուժերուն միանալու միացային ցանկություն հայտնեցին, ինչն ալ ավարտվեցավ տվյալներու փոխանակումներով, եղբայրության եւ համերաշխության հարուստ զգացմունքներով։ Հայաստանի մեջ կորոնավիրուսով վարակվածներու հաստատված դեպքերու թիվը հասել է 64-ի, ինչպես կհաղորդի Armen Press-ը այսօր մասին Facebook-ի ուղիղ եթերով հայտնեց Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Մինչ այդ Արսեն Թորոսյանը Facebook-ի իր էջին քրարում կատարել էր հայտնելով, որ կա հաստատված 45 դեպք, մեկը առողջացած։ Մեկուսացված է 380 քաղաքացի, որոնց թիվը ըստ նախարարի գտնահասնիլ 430-ի։ Մարտի 15-ին Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանի Ասկերան համայնքի ներս կայացել են համայնքի ղեկավարի, իսկ Մարտագերդի շրջանի Վարդկաթա համայնքի ներս ավականի անդամներու արդահերթ ընտրությունները։ Այսօր մասին դիագազուցին Արցախի Հանրապետության կենտրոնական ընդրական հանձնաժողովի մամուլի ծառայության են։ Ընդրական հանձնաժողովները նստացված դվյաներուն համացայն համապատասխանաբար Ասկերանի համայնքի ղեկավար ընդերվել է Հայկ Ալեքսանդրի Շամիրյանը 634 կոմցայներով։ Իսկ Վարգաթաղ համայնքի մեջ ընդերվել են համայնքի ավականի անդամներ՝ Բորիս Արմենագի Միրզոյանը, Բորիս Ալյոշայի Իսրայելյանը, Հովանես Պորիսի Պեջանյանը, Գամոզավենի Միրզաբեկյանը ու Միքայել Հրանտի Փախշյանը։ Դեղական ինքնագարավարման մարմիններով այս ընտրություններում մասնակցել է Ասկերան համայնքի ընդրողներով 64.2%-ը, Վարգաթաղ համայնքի 86.9%-ը։ Արդեն հայտարարված են Ախալքալաքի շրջանի 4 հանրային դպրոցներու վերանորոգման մրցույթները։ Մարտի 13-ին Ախալքալաքի շրջանային ղեկավարությունը արդեն հայտարարել է Գարձախի, Աբուլի, Գաջոյի եւ Բուրնաշետի դպրոցներու վերականգնողական աշխատանքներու մրցույթները։ Հայտերու ընդունման վերջնաժամկետը մարտի 24-ն է։ 2020 թվականին Ախալքալաքի շրջանին պիտի վերանորոգվի 11 դպրոց։ Սուրյոյի սուսարը մուտքին զինված անօրինական խմբավորումներու զինյալները 7 անգամ հրետագոծել են Իդլիբի ապարազմականացված կոդի սուրյական կառավարական ուժերու թիրքերը եւ շրջակա բնակավայրերը։ Այսօր մասին հայտարարել է Սուրյո մեջ պատերազմող կողմերու հաշտեցման ռուսական գետրոնի ղեկավար դերձովակալ Օլեգ Ժուրավլևը։ Անավել ցուցել է, որ ապարազմականացման կոդի ռմբակոծությունները իրականացուցել են ջեփհետը նուսրա ահապեկչական գազմագերբության զինյալները։ Հրետագոծության ենթարկվել են Իդլիբի, Հալեբի եւ Լատակիո նահանգներու շարքը բնակավայրեր։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Պոմպեոն Իրաքի վարչապետ Ադել Աբդուլ Մահդին հայտարարել է, որ Միացյալ Նահանգների ինքնապաշտպանական միջոցներ պիտի գիրարեն հարձակման ենթարկվելու բարակային, գայտնի Ամերիկայի ցայնը հղում կատարելով պետտեբեն։ Հայտարարությունը եղած է Իրաքյան այն խարիսխի վրա երկրորդ գրոհեն ետ, որտեղ ակայված են ամերիկյան զինվորականներ, անոնք պայքարին իսլամական պետության թեմ։
Պետք է դուղար բոմբեյոն ընդգծերը, որ այդ հարցակման ետևը կանգնած կազմակերպությունները պետք է պատասխանատվության ենթարկվին գսվի քերատեսչության հայտարարության մեջ։ Ինչպես կհայտնեն Ամերիկա Միացյալ Նահանգներու և Իրաքի ներկայացուցիչները, բոմբեյոն և Աբդուլ Մահդին գիրակի օրը զրուցել են այն բանեն ետք, երբ երեք ամերիկյան և քանի իրաքյան զինվորներ վիրավորվել էին Խարիսխի վրա կատարված խոշոր հրթիրային քրոհին հետևանքով։ Ամեն տարի մարդի 3-7 օրը կնշվի հանրային աշխատանքի համաշխարհային օրը World Day of Social Work, որպես հանրային ուղղվածությամբ աշխատանքի ներկայացուցիչները միավորող մասնակիտական այս տոնի նախաձեռնող ու կազմակերպիչներ 1983 թվականին հանդես եկած են միջազգային կազմակերպություններ, հանրային աշխատողներու միջազգային դաշնությունը և հանրային աշխատանքի դպրոցներու միջազգային ընկերակցությունը։ Նախաձեռնությանը աջակցել է հանրային ապահովման միջազգային խորհուրդը, ինչպես նաև ազգային պետական ու ոչ պետական ընկերային կազմակերպություններ ու հաստատությունները աշխարհի ավելի քան 90 երկրներու մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն անսամբլ, Անուշ Սիրուն Խորոդյարը ստեղծագործությունը։Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։